Պարոն Պետրոսյան, համեցեք Ամբիոնի մոտ և դրանից հետո մենք անցում կկատարենք անմիջապես ելույթներին, առաջինը ելույթ կունենա պարոն Մամեդ Սարգսյանը, Լևոն Զուրաբյան, այնուհետև Սամվել Աբրամյան և ըստ հերթականության հետո անունները կթվարկեմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։ Իհարկե ելույթում որոշակի կրկնողություններ կլինեն նախորդ ելույթի հետ, բայց երևի սա գալիս է ապացուցելու, որ համաձայնություն կան ավելի մեծ քանակով դերակատարների միջև խնդրի լուծման մոտեցումների վերաբերյալ։ Ես կխոսեմ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի կողմից, մասնավորապես վերջին խորհրդանական ընտրությունների ընթացքում քարոզարշավի ֆինանսավորման դիտարկման մասով ծագած խնդիրների վերաբերյալ։ Ասեմ, որ կուսակցությունների նախընտրական քարոզարշավի ֆինանսավորումը շարունակում է մնալ բավական ոչ թափանցիկ և անվերահսկելի, որը պայմանավորված է, ինչպես նշվեց, ոչ միայն օրենսդրական բացերով, այլ նաև կուսակցությունների ոչ հաշվետու գործնեությամբ և վերահսկողության և պատասխանատվության ինստիտուտների բացակայությամբ և դրանց ոչ արդյունավետ աշխատանքով։ Քարոզարշավի ֆինանսավորման գործընթացը կարգավորվում է ընտրական օրենսգիրք սահմանադրական օրենքով և համաձայն օրենսգրքի ընտրությունների գրանցման համար կուսակցությունները կենտրոնական ընտրական հանձնաժողով են ներկայացնում գույքի և եկամուտի մասին իրենց հայտարարագրեր։ 2018 թվականի ազգային ժողովի ընտրություններին մասնակցող կուսակցությունների մեծ մասի հայտարարագրերի տեղեկատվությունը ամբողջական չէ, որպես կանոն չեն հայտարարագրվել նվիրատուների անունները։ Հարկ է նշել, որ օրենսդրությունը չի նախատեսում որևէ հետևանք դրանց անբարեխիղճ լրացման համար։ ԱԺ ընտրություններին մասնակցող կուսակցությունները դաշինքները նախընտրական քարոզարշավի ֆինանսավորման նպատակով պետք է բացեն նախընտրական հիմնադրամ և օրենսգիրքը սահմանում է ծախսերի հիմնական ցանկը, որը այս կրկին անգամ ամբողջական չէ, այսինքն ցանկից դուրս մնացած ծախսերը կարող են ֆինանսավորվել ինչպես հիմնադրամից, այնպես էլ հիմնադրամից դուրս աղբյուրներից։ Օրինակ, նախընտրական շտաբերը քարոզարշավի ընթացքում հանդիսանում են կարևոր և ծախսատար ինստիտուտ և տարածքների վարձակալություն և աշխատողների վարձատրություն կարող է բավականին մեծ գումար կազմել։ 2018 թվականի ընտրությունների ընթացքում ականատես դիտորդական առաքելության դիտարկումներով առանձնացվել են մոտ կուսակցությունների, դաշինքների և թեկնածուների թվով շուրջ 600 նախընտրական շտաբներ, որոնցում ներգրաված են եղել շուրջ 1400 աշխատողներ, այսինքն մենք այս թվի համար հաշվարկները չունենք հայտարարագրված կուսակցություններից, դաշինքների և թեկնածուներից հանգերում։ Հայտարագրեմ, վերահսկողությունից դուրս են հատկապես տարածքների վարձակալությունը միջոցառումների ծախսերի համար, համերգներ, դահլիճային բացության միջոցառումների մասով, սոցիալական ցանցում գովազդը, որ ինչպես նշվեց, տրանսպորտ, կոմունալ ծառայություններ, ներկայացուցչական և հարակից այլ ծախսեր։ 2018 թվականի ընտրություններին մասնակցող կուսակցությունները, որոնք ակտիվ քարոզություն են իրականացել սոցիալական ցանցերում, օգտվել են ցանցերի վճարովի գովազդային ծառայություններից, որոնք հայտարարագրերում ևս չեն ներառվել։ Նշեմ, որ հայտարարագրման ոչ ենթակա ծախսեր իրենց հայտարարագրերում ներառել են 18 թվականի ընտրությունների ընթացքում մասնակից կուսակցությունների դաշինքներից ընդամենը երկուսը։ Ընտրական օրենսգիրքը չի կարգավորում նաև նախընտրական քարոզչության ընթացքում երրորդ կողմի ֆինանսավորման խնդիրը, այսինքն ցանկացած իրավաբանական անձ կամ ֆիզիկական անձ կարող է առանց հիմնադրամ գումար մուծելու կամ կուսակցության թեկնածուի հետ ուղղակիորեն ասոցացվելու ֆինանսավորել քարոզարշավը, որը մասնավորապես դիտարկվել է 2017 թվականի ապրիլի խորհրդանական ընտրությունների ընթացքում։ Երրորդ կողմի ֆինանսավորում կարելի է համարել նաև լրատվամիջոցների կողմից իրականացվող քարոզչությունը, որոնց հիմնական սեփականատերը կամ կուսակցությունների դաշինքների կամ թեկնածուների հետ կապված անձինք են կամ ուղղակիորեն կամ անուղղակիորեն ֆինանսավորում են վերջիներիս կողմից։ Չնայած օրենքով նախատեսված է վերգետնյա հեռուստարադիո ընկերությունների եկամուտների աղբյուրների թափանցիկության ապահովում, այնուամենայնիվ այն լիարժեքորեն չի իրականացվում և օրենքով սահմանված պատասխանատվության միջոցներ չեն կիրառվում։
Կուսակցությունների դաշինքների հայտարարում հիմնականում չեն լրացվում հիմնադրամ միջոցներից կատարված եւ հատարագրման ենթակա ոչ ենթակա ծախսերի ընդհանուր չափը, օրենքով սահմանված չէ նվիրատուների անունները հայտարարելու պահանջ։ Հայտարարում սահմանված չէ ձեռբերված ապրանքների ծառայությունների դասակարգումը։ Այսինքն կուսակցությունների կողմից, երբ հայտարարում ներկայացում է քաղաքական գովազդի կամ գովազդային ծառայությունների համար ծախսեր, այդ դեպքում հստակ չի ձեռք խոսքը գնում է եթերաժամերի վճարման մասին, թե տպագրական նյութերի մասին, որոշ դեպքերում էլ նաև նշվում է ծառայություն մատուցողի անունը, որով անհնար է դարձնում պարզելու, թե կոնկրետ ինչ ծառայության մասին է խոսքը նախընտրական քարոզչության ընթացքում։ Վերոնշյալ բացեր ստեղծում են խոչընդոտներ նախընտրական հիմնադրամի մուտքերի և ծախսերի նկատմամբ հանրային վերահսկողության տեսանկյուններից։ Նախընտրական քարոզչության ֆինանսավորման ծախսերի և օրինավորության նկատմամբ պատշաճ վերահսկողություն չի իրականացում, իսկ օրենքով նախատեսված պատասխանատվությունը համարժեք չէ։ Արդեն նշվեց, որ նախընտրական քարոզարշավի ֆինանսավորման նկատմամբ վերահսկողությունը իրականացնում է վերահսկիչ վեստուգիչ ծառայությունը, որը օրենքով անկախ է, սակայն համարվում է կենտրոնական հանձնաժողովի մաս։ Տվյալ ծառայության լիազորությունների շրջանակը հիմնականում սահմանափակվում է աուդիտրական գործունեության շրջանակում, այն է հայտարարել նշված ծախսերի պայմանագրային հիմքերի համեմատություն, ինչպես նաև ընտրական օրենսգրքի պահանջներին, հիմնադրամների մուտքերի և երկելի համապատասխանության ստուգում։ Այսպես զուտ նեղ տեխնիկական վերահսկողությունից դուրս են մնում ընտրությունների ֆինանսավորման հետ կապված խնդիրները, քաղաքականություն, բիզնես կապերը, շահերի բախում, ֆինանսների թափանցիկության ապահովում, սխալ տեղեկատվություն եւ այլն։ Այսպես օրինակ հետքի հետաքննության արդյունքում 2018 թվականի ԱԺ արտահերթ ընտրությունների մասնակցող կուսակցությունների նախընտրական հիմնադրամներ նվիրատություններ կատարած որոշ տեխնացուներ նվիրաբերել են ավելի շատ գումար, քան ունեն ըստ իրենց հայտարարի, ինչը հարցի տակ է դնում դրանց օրինավորությունը։ Ըստ մեկ այլ հրապարակման, որոշ տեխնացուներ չեն հայտարարել իրենց բիզնեսները։ Այս անհամապատասխանությունները որևէ կերպ չեն արձանագրվել վերահսկիչ վեստուգիչ ծառայության ամփոփիչ եզրակացություններում զեկույցում։ Սրանք այն հիմնական բացահայտումներ են, որոնք մենք արձանագրել ենք դիտորդական առաքելության ընթացքում և մշակել որոշակի առաջարկություններ դրանց բարելավման մասով, որոնք իհարկե այստեղ արդեն հնչեցվել են, բայց հարկը համարեմ կրկնել դրանք։ Ամենակարևոր առաջարկությունը վերաբերում էր կուսակցությունների կողմից հայտարարգրերում նվիրատվությունների գումարի և նվիրատուների անունները նշելու պահանջին։ Կուսակցությունների կողմից իրենց հայտարարգրերում բոլոր տեսակի ծախսերը, այդ թվում տարածքի վարձակալություն, աշխատավարձ, սոցիալական ցանցերում գովազդ, տվյալ ծախսերի նշումը, որը հնարավորություն կտա պարզելու քարոզչության ընդհանուր արժեքը։ Հիմնադրամի գործակները դարձնել բացառապես անկանխիկ, որով կարողանանք բարելավել նաև ֆինանսական հոսքերի նկատմամբ վերահսկողությունը։ Երրորդ կողմերի համար խոսքը գնում է զանգվածային լրատվամիջոցների, հասարակական կազմակերպությունների, բարեգործական կազմակերպությունների մասով, իրենց համար նախատեսել նաև հնարավորության դեպքում հաշվետվությունների ներկայացում և պատասխանատվություն։ Անհրաժեշտ է ձեռնարկել միջոցներ ապահովելու զանգվածային լրատվամիջոցների իրական սեփականատերի ֆինանսավորման աղբյուրների հրապարակայնություն և պատշաճ վերահսկողությունը։ Վերանայել օրենքի խախտումների համար պատասխանատվության շրջանակը և խստացնել պատժամիջոցները։ Վերանայել վերահսկիչ վեստուգիչ ծառայության կարգավիճակը, որը ևս նշվեց, դիտարկելով կոռուպցիայի կանխագերման մարմնին ֆունկտ գործառույթները փոխանցելու հնարավորությունը համապատասխան գործիքակազմով։ Կուսակցությունների գործունեության առնչող հրապարակման ենթակա բոլոր փաստաթղթերը հրապարակելիս բերել բաց աղբյուրի open source data, հասանելի դարձնելով շահագրգիռ կողմերի համար վերահսկողության և հետագա վերլուծության համար։ Քայլ առ քայլ անցում կատարել քաղաքացիների համընդհանուր հայտարարագրման համակարգին, որպես անցումային քայլ սահմաններով գույքի և եկամուտների պարտադիր հայտարարագրման պահանջ այն քաղաքացիների համար, որոնք կատարել են օրինակ 500 000 դրամ և ավելի նվիրատվություն։ Երևի այսքանը, շնորհակալություն։